1921 թվականի մարտի 16-ին խորհրդային Ռուսաստանը եւ Թուրքիան Մոսկվայում կնքեցին պայմանագիր, ըստ որի Նախիջևանը փաստացի ապօրինաբար հանձնվում էր խորհրդային Ադրբեջանի խնամակալությանը։ Իսկ Ադրբեջանի կազմում Նախիջևանն աստիճանաբար հայաթափվեց, օր-օրի ջնջվեցին նաեւ հայերի այդ տարածքում բնիկ ժողովուրդ լինելու մասին վկայող պատմական հուշարձաններն ու մշակութային կոթողները։ 2005 թվականի դեկտեմբերին ադրբեջանական իշխանությունները հասան տարիների վեր իրենց փայփայած նպատակին՝ Ջուղայի 3 խաչքարապատ բլուրները վերածելով մշակութազերծ տարածության։ Այսօր այդ տեղում ադրբեջանական զորավարժարան է, իսկ ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա երկու պետությունների սահմանագծում հակառակորդին դեմ հանդիման տեղակայված են մեր զորավարժանումները։ Մշակույթ կործանող ադրբեջանական վայրենաբարո բանակի դեմ վահան դարձած Նժդեհի, Անդրանիկի, Մոնթեի ու Վազգենի գործի ժառանգորդներն են, հայկական բանակի զինվորները։ Նրանցից յուրաքանչյուրը լավ գիտե, դիմացն իր նախնիների պատմական հայրենիքն է, որ ապօրինաբար յուրացվել ու ավիրվում է հակառակորդի կողմից։ Ես սովորում եմ հայ-ռուսական սլավոնական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում եւ ինչպես ապագա դիվանագետ գիտակցում եմ յուրաքանչյուր հայ տղամարդու զորքերում ծառայելու անհրաժեշտությունը։ Ծառայությունս ավարտելուց հետո աշխատելու եմ որպես դիվանագետ եւ վստահ եմ, եթե չկարողանամ ինչ-որ հարց լուծել քաղաքական ասպարեզում, քաղաքական ճանապարով, վստահ եմ, որ իմ զինակից ընկերները եւ իմ հրահանտարները կկարողանան հայրենիքի սահմանները պատշաճ կերպով պաշտպանել։ Այսօր յուրաքանչյուրից գիտակցված ծառայությունը մեր բանակի ամրությունն է եւ ուժեղությունը։ Բոլոր իմ տարիքային տղաներին ես խորհուրդ եմ տալիս գանձարարության, այս երկու տարին, ճիշտ է, երկար ժամանակ է, բայց երկու տարում մարդիկ շատ բան են հասկանում, ուժեղանում են, կոփվում են, տղամարդ են դառնում եւ միայն այն, որ իմանում են տունը ինչ բան է, մայրը, ծնողը, դա արդեն մեծ բան է։ Նժդեհն ասում էր. «Երիտասարդությունն է յուրաքանչյուր ազգի ապագան»։ Այսպիսին է այսօրվա հայ երիտասարդը։ Մեր պատմությունը մեզ պարտադրում է մշտապես մարտունակ ու կուրբանակ ունենալ։ Եվ ահա զինված ուժերում մեկնարկել է այս տարվա նոր ուսումնական փուլը, որը միտված է մեր զինվորի մարտական պատրաստականության բարձրացմանը։ Զորամասի հարևանությամբ էլ գտնվող զորավարժարանում հերթական ցուցադրական պարապմունքներ անցկացնում մեր զինծառայողները։ Օրը մտնում է։ Մեր աշխատանքային օրն ավարտին է մոտենում։ Հաջորդ օրը վաղ առավոտյան զորամասում լսվում է ուսումնական տագնապի ազդանշանը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովի անակնկալ ստուգայցին զորամասը ներկայանում է հավուր պատշաճի։ Գեներալ գնդապետը նախ զորամասի շարահրապարակում ողջունում է յուրաքանչյուր ստորաբաժանման հրամանատարին, զրուցում գրանցված հաջողությունների, առկա խնդիրների մասին, այնուհետև խաղաղ ծառայություն մաղթելով զորամասի անձնակազմին ուղևորվում է մարտական դիրքեր։ Այստեղ Յուրի Խաչատուրովը տեղում դիտարկում է մեր զինվորի առօրյան
կատարում անրաժեշտ ստուգումներ, համապատասխան հրահանգներ ու ցուցումներ տալիս զինծառայողներին, սպայական կազմին, խրախուսում բարեխիղճ ծառայության աչքի ընկած զինվորներին։ Փետրվարի 4-ին ուսումնակամփուլը սկսել ենք Վաշտի դասակի մարդկոցի կազմով մարտավարաշարային պարամունքներով, իհարկե պարամունքները սկսվել են միտինգով, որի ընթացքում անձնակազմին մեկ անգամ եւս շնորհել ենք ուսումնակամփուլը սկսելու կապակցությամբ, քննիներ ենք առաջադրել անձնակազմին եւ ճշտել ենք առաջիկա խնդիրները։ Այնուհետև անցած օրը 3 մենք պարամունքներ անցանք կասել գումարտակի կազմով, մարտավարաշարային պարամունքները գումարտակի եւ դիվիզիոնի կազմով անցկացվել բոլոր ստորաբաժաններում, պարամունքների ժամանակ գործողությունները իրականացվել է գումարտակների կազմով, դուրս են եկել գումարտակների իրենց նստեցման շրջանները, ճշտվել է գումարտակների մարտական խնդիրները, ճշտվել է ինչպես նաեւ գնդի հրամանատարը անցկացրել պարապմունքներ գնդի վարչության սպաների հետ, ճշտել է իրենց մարտական խնդիրները։ Մենք օգնություն ենք ցուցաբերել անձնակազմին եւ վերահսկել ենք պարապմունքների ընթացքը։ Զորամասում էլ ուսումնական տագնապ ազդանշանի շրջանակում անձնակազմն ու տեխնիկան շարժվում է դեպի նստեցման շրջաններ, գրակային դիսկեր եւ այլն։ Ուսումնական տագնապով նախատեսված խնդիրները հաջողությամբ կատարելուց հետո զորամասն անցնում է իր բնական օնարարյային։ Այժմ տեսական դասընթացների ժամն է։ Դեռ սովորելու շատ բան կա։ Մարտունակության ամրապնդումն անդադար գործընթաց է, իսկ յուրաքանչյուր զինվորի պատրաստվածությունն այդ գործընթացի մի մասնիկն է։